Հարգարժան պարոն Միրզոյան, հարգելի գործընկերներ, տիկնակե պարոնայք, Հայաստան-Արցախ միջխորհրդարանական համագործակցության գրեթե 24-ամյա պատմության մեջ այսօրվա նիստը հատուկ է իր օրակարգով եւ նշանակությամբ համահայկական կարևորության հարցերում համատեղ դիրքորոշմամբ հանդես գալու եւ համակարգված քաղաքականություն առաջ մղելու գործնական դրսեւորմամբ։ Մեկ ամիս առաջ Ստեփանակերտում տեղի ունեցած միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի հերթական նիստում մենք քննարկել ենք 1990 թվականի հունվարի 13-ից 19-ը Բաքվի հայ բնակության ջարդերի վերաբերյալ քննարկումների կազմակերպման ձևաչափը։ Կարծում եմ, այս առումով համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի համատեղ նիստը արդյունավետ հարթակ է այդ իրադարձությունները տարբեր դիտանկյուններից ներկայացնելու և երկու խորհրդարանների դիրքորոշումները համադրելու համար։ Ուստի Արցախի Հանրապետության խորհրդարանի անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ պարոն Արարատ Միրզոյանին և խորհրդարանի մեր բոլոր գործընկերներին այս կարևոր օրակարգով երկու օրենսդիր մարմինների համատեղ նիստը կազմակերպելու համար։ Հարգելի ներկաներ, մեր ժողովրդի պատմության մեջ որքան նշանակալի են փառահեղ հաղթանակները, նույնչափ կարևոր են հիշատակի և ոգեկոչման արժանի էջերը։ Դա մեր պատմության անբաժանելի մասն է, որ գուցե հաճախ հետևանք է եղել մեր անկեղծ դրացիության, հարևանի հանդեպ լիակատար վստահության և մարդասիրության։ 30-ամյա հեռավորությունից կատարված ոճերի անցքեր ուսումնասիրելիս մի պարզ և մարդկային հարց է առաջանում. Ինչպես կարող էր նույն ժողովուրդը 3 անգամ ջարդի ենթարկվել մի քաղաքում, որի հիմնակարերը իր ձեռքով է դրել։ Եվ պատասխանը մեկն է. ստեղծագործ և արարող հայը չի սպանել իր մեջ մարդասիրությունը, չի լքել իր ժառանգությունը ամեն անգամ հաղթահարելով իրեն հաստված ցավը։ Այն, ինչ տեղի ունեցել 1990 թվականի հունվարին Բաքվում, հանցագործություն է մարդկության դեմ կազմակերպված և իրագործված հարևան պետության իշխանությունների կողմից։ Մեկ շաբաթ շարունակ Բաքվի հայությունը իրենց բնակարաններում, աշխատանքի վայրում, կրթական և այլ հաստատություններում ենթարկվել է նվաստացման, խոշտանգումների և ջարդի, որի արդյունքում հարյուրավոր մարդիկ զոհվել են, իսկ հազարավորները տեղահանվել և արտաքսվել։ Այն, որ տեղի ունեցածը ամեն կերպ կոծկվելու էր հարևան երկրի իշխանությունների կողմից, պարզ էր հենց ամենասկզբից։ Այդ գործողությունները մաս էին կազմում 1988 թվականին ազատության համար պայքարի ելած Արցախի հայությանը ճնշելու, ամբողջական քաղաքականության, որ դրսևորվել է 1988 թվականի փետրվարին Սումգայիթում, նոյեմբերին Գանձակ Կիրովաբադում, 90 թվականին Բաքվում։ Ցավալի է, որ 30 տարի անց էլ Ադրբեջանը շարունակում է իր անցյալի հանդեպ պատասխանատվությունից խուսափելու վարքագիծը, հունվարյան դաժան օրերի սլակները այլ ուղղությամբ տանելու և իրեն որպես զոհ ներկայացնելու միջոցով։ Հայատյացությունը շարունակում է մնալ Ադրբեջանի պետական քաղաքականության գերակայություն, արտահայտվելով անգամ կրթության, գիտության, սպորտի և մշակույթի բնագավառներում։ Վերջին օրերին մենք հականատես եղանք դրա հերթական դրսևորմանը, երբ ադրբեջանցի երգիչ հրաժարվեց նույն բեմ դուրս գալ հայ երգչուհու հետ։ Ինչ է սա, եթե ոչ ուղղորդված և պետականորեն հովանավորվող այլատյաց քաղաքականության արդյունք։ Բաքուն միջմշակութային մայրաքաղաք ներկայացնելու համար ջանքերի ֆոնին միևնույն ժամանակ խլացվում են հայերի և այլ ազգերի ժառանգություն հանդիսացող մշակութային կոթողները։ Պատահական չէ, որ 1990 թվականի հունվարյան ողբերգական օրերին զոհերն էին ոչ միայն 100 հազարավոր հայրեր, այլև Բաքվում գործող հայկական մշակութային արժեքները, որոնցից Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին հրդեհվել է Բաքվի ջարդերից ընդամենը օրեր առաջ, իսկ հազարավոր խաչքարեր ու հայկական գերեզմաններ ուղղակի ոչնչացվել են։ Հարգելի գործընկերներ, 20-րդ դարևերջին տեղի ունեցած ոչիրը թեպետ արձանագրվել և դատապարտվել է միջազգային հանրության կողմից, սակայն դրա կազմակերպիչներն ու իրագործողները որևէ իրավական պատասխանատվության չեն ենթարկվել։ Մյուս կողմից Ադրբեջանից արտաքսված և Արցախում ապաստան գտած մարդիկ այդպես էլ միջազգային կարգավիճակ ու աջակցություն չեն ստացել,
Եվ պատերազմի շեմին կանգնած ուսուղ պայմաններում ապրող Արցախն էր, որ մայր հայրենիքի հետ միասին իր ուսերին է վերցրել ադրբեջանահայությանը ընդունելու և կենսական պայմաններով ապահելու պարտականությունը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը մշտապես բարձրաձայնել է այս մասին, կոչ արել միջազգային հանրությանը իրավապաշտպան կազմակերպություններին և խորհրդարանական կառույցներին իրավական գնահատական տալ տեղի ունեցածին և կանխել Ադրբեջանում պետական մակարդակով իրականացվող հայատյաց քաղաքականությունը։ Ինչպես նախորդ տարիներին, այսօր ևս մենք վերահաստատում ենք, որ Արցախի Հանրապետությունը հետևական է լինելու Ադրբեջանի տարբեր բնակավայրերում հայության հանդեպ իրագործված ցեղասպանության կազմակերպիչներին և իրականացնողներին պատասխանատվության ենթարկելու հարցում։ Վստահ եմ, որ համատեղ նիստի ընթացքում մեզ հաջողվելու է անդրադառնալ ոչ միայն 1990 թվականի հունվարյան ջարդերի բոլոր հանգամանքներին, այլև լսել այն մարդկանց, ովքեր վերապրել են այդ աժան օրերը և մինչև օրս սպասում են արդարության վերականգման ու հանցագործների պատժելուն։ Խոնարհվելով մեր անմեղ զոհերի հիշատակին, հիշատակի առաջ ողջունում եմ այսօրվա նիստի բոլոր մասնակիցներին և բոլորիս մաղթում արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։